Այս դահլիճում շատ է խոսվել վարչատարածքային բաժանման մասին, օրենքի մասին, որով իբրև նախկին գումարումների պատգամավորները հաստատել են այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որի արդյունքում իբրև Արցախը հանձնվել Ադրբեջանին։ Նույն այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքի դրամաբանությամբ 2006 թվականի ոչ դրամաբանության հիմքով ընդունվել է կառավարության որոշում 25 մարտ 2006 թվականի N344N որոշումը, որով ինչ է ասում որոշում, Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Կիրանց գյուղական համայնքի վարչական սահմանների նկարագիրը հաստատելու և Կիրանց գյուղական համայնքի վարչական սահմաններում գտնվող պետական սեփականություն հանդիսացող ուղղամասերը անհատույց սեփականության իրավունքով համայնքին փոխանցելու մասին կարգ է սահմանել, որտեղ հիմքում է տվել, ղեկավարվել է նշված վարչատարածքային բաժանման մասին օրենքներով և մի շարք ԱՅՀ ներքին օրենքներին։ Ինչ է արդյունքում տրվել է քարտեզ, որտեղ թվով 57 միավոր գույք քաղաքացիների սեփականությունը հանդիսացող փոխանցվել է համայնքին որպես համայնքային սեփականություն ամրագրված ֆիզիկական անձանց անուններով։ Ինչն է հիմա հարցս, ինչ հիմքով է հիմնավորվում է սուվերեն տարածքից տրվել Ադրբեջանին, ինչ հիմքով է քաղաքացիների սեփականության իրավունքով տրված վկայականները գույքը վերցվել իրաց ձեռքից և ինչ իրավական փաստաթղթերի հիման վրա է ըսքիչ էլեկտրոնային քարտեզներում գաղտի կատարվել համապատասխան փոփոխություն։ Խնդրում եմ նայեք այս երկու քարտեզներին։ Կփոխանցեմ, ես շատ ունեմ։ Ըստ էության արդեն բավականին երկար ժամանակ ես դահլիճում տեղի ունենում հետևյալը։ Մենք տարբեր օրեր գալիս ենք և պատասխանում ենք նույն հարցերին։ Այսինքն ձեր ասած հարցին մի քանի անգամ անդրադարձ է եղել մանրամասներով, հայտարարություններով, հետագա պարզաբանումներով։ Նախ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ոչ մի միլիմետր դուրս չի մնացել սահմանազատման գործընթացի արդյունքում։ Ինչ վերաբերում է ձեր նշած փաստերին, ես նախորդ հարցի պատասխանին դրան նույնպես անդրադարձել եմ, որ մենք բոլոր դեպքերով ուսումնասիրություն ենք իրականացրել Կիրանցի հատվածով և մյուս հատվածներով էլ, և որևէ դեպքով դրա օրինական հիմքերը չեն գտնվել, և տեղակեք, որ մենք դիմել ենք իրավապահ մարմիններին, որպեսզի այդ ձեր ասած փաստաթղթերի ծագումնաբանությունը պարզվի, պարզաբանվի։ Կպարզվի, կպարզաբանվի, այն ժամանակ էլ կխոսենք։ Այս պայդրությամբ մենք չունենք տեղեկություն, որպեսզի դա գնացել է, որովհետև մենք բավարար չափով խորացել ենք և տեսել ենք, որ դրանց հիմքերը չկան, շատ պարզ պատճառով։ Բա եթե պարզվել է, մենք ձեզ ասում ենք, դուք ամեն անգամ հարց եք տալիս, մենք էլ ասում ենք, շատ լավ, մեր ասած ինչ եք հավատում, գնացել է, իրավապահները կպարզեն, այն ժամանակ կգանք կխոսենք։ Եթե պարզվելա, բա այդ եմ ասում, ինչ եք ամեն, մի անգամ պատասխանել ենք, չէ, հիմա երկրորդ անգամ հարցնեք, երրորդ, չորրորդ, հինգերորդ, դրանից պատասխանը չի փոխվելու, որտեղ էտ ա պատասխանը։ Տեղից խնդրում եմ, պարզական խնդրեմ։ Ըստ էության դուք իմ հարցի պատասխանը չնչեցրեցիք, որովհետև այդ իրավաստատող փաստաթղթերի հիմքում, որոնք ստացել են պետական գրանցում, հիմք է հանդիսացել վարչատարածքային մաս բաժանման մասին օրենքը, իրավաստատող փաստաթղթերը և 96 թվականին առաջին պետական գրանցման կարգը սահմանելու մասին մի շարք օրենքներ, օրենսդրական դրույթներ, որոնցով ամրագրվել է քաղաքացիների սեփականության իրավունքը։ Այսինքն դուք առանց ուսումնասիրելու, խախտելով սահմանադրության 68-ի երկրորդ կետը, ինչ է եղում, որ ոչ ոք, ինչ եք ուզում, դե լրեք, հարց եմ ինչ ես դու։ Արգելի, շարունակեք ձեր հարցը։ Ոչ ոք չի կարող զրկել սեփականությունը, իմ ժամանակը վերականգնեք։ Սեփականությունը բացառությամբ դատական կարգով, օրենքով սահմանված դեպքերի։ Այսինքն դուք հակաօրինական ճանապարհով քաղաքացիների զրկել եք իրենց սեփականության իրավունքից, կանչելով մարզպետարանել, որպիսի չստորագրված լիազորագրեր տրամադրվեն, ինչի հիմքով փորձում եք կատարել այդ հիմնավորումները, ես ասում եմ, ըստկիչ էլեկտրոնային քարտեզներում 57 միավոր գույք, որ ընդգրկված է հողային աշվեքը շրում Կիրանցի, ինչ հիմքով է փոփոխվել։ Պարոն Ղազարյան, նախ թույլ տվեք կիսել իմ տպավորությունը այն մասին, որ դուք տարածքային
վարչատարածքային բաժանման մասին օրենքը կարդալու առիթ չեք ունեցել։ Ինչու՞, որովհետև եթե կարդայիք վարչատարածքային բաժանման մասին օրենքը, կտեսնեիք, որ ձեր նշած վկայականի ճշգրտությամբ այնտեղ նկարագրություններ չկան։ Սա առաջինը։ Երկրորդը, եթե տեղից լռեք, եթե ձեր բարձրացած հարցը վերաբերում է վկայականներին, ես իհարկե ոչ թե կոնկրետ դեպքի մասին եմ ասում, բայց ուզում եմ ձեզ մի դեպքի մասին հիշեցնեմ, որը պատահաբար բացահայտվեց։ Վերջերս պատահաբար, եթե չեմ սխալվում, նախորդ տարի բացահայտվեց, որ Երևանի Նորքի անտառներում համայնքային նշանակության հողերի վրա տրվել են, ասենք հեկտարներով, սեփականության վկայագրեր առանց որևէ հիմքի։ Այսինքն ձևավորվել է խումբ և ինչ-ինչ ճանապարհով գնացել են, ընդ որում կադաստրից այդ վկայականները ինչ-որ ձևերով ստացել են, որը ձեր ասած նույն տրամաբանությամբ օրենքով, որ նայում ենք, հաստատված սեփականության վկայագիրը։ Այդ փաստի առիթով քրեական գործ հարուցվեց, և հիմա այդ հողերի վերադարձը Երևան համայնքին կամ պետությանը ընթացքի մեջ է, ափսոս եթե իմանայի, որ այդ հարցն եք տալու, նաև ավելի մանրամասն կիմանայի։ Այնպես որ զուտ սեփականության վկայագիրը, մենք այսօր փաստ ունենք, սեփականության վկայագիրը դեռևս դա կարևոր փաստաթուղթ է, բայց կարա լինի այնպես, որ դրա տակ հիմք չլինի, և մի րոպե, ասում եմ, մենք կոնկրետ դեպք ունենք, կարող է պարզվի, որ դա այնքան էլ օրենքով սահմանված կարգով չի տրվել։ Այդ ամբողջ հարց։